Դերասանուհի Անահիտ Կիրակոսյանը հայկական շոու բիզնեսի այն հայտնիներից է, ով մշտապես սիրված է հանրության կողմից, եւ օրերս դերասանուհին բոլորիս օգնության կարիքն է ունեցել նա դիմել է հասարակությանը։ Բանն այն է, որ դերասանուհին կորցրել է դրամապանակը։ Նա տեսա ուղերձով հանդես եկել, նշելով, որ կորցրել է իր դրամապանակը, որն իր համար շատ թանկ նվեր էր, բացի այդ ներսում եղել է շատ կարևոր փաստաթղթեր։ Ըստ Անահիտի վերջին հրապարակմանը նա դեռ չի գտել դրամապանակը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։